Եղինյանների երկու որդիներն էլ ապրիլյան քառորյա պատերազմի մասնակիցներ են։ Այսօր արդեն նրանք երկուսն էլ կատարել են իրենց պարտքը հայրենիքի առաջ ու տուն վերադարձել։ Ընտանիքը այս կապակցությամբ ուրախության մեջ է։ Կրտսեր որդին վերջերս է ավարտել ծառայությունը։ Մայրը Արևիկը ասում է, շատ ուրախ ու հպարտ է որդիների համար, թե ինչ զգացողություններ ու ապրումներ է ունեցել մարտական այդ օրերին, տիկին Արևիկը արդեն չի ուզում հիշել։ Ասում է, դժվար է, երբ երկու զավակ ունես, երկուսն էլ միաժամանակ պատերազմի են մասնակցում։ Չեմ կարող նկարագրել, թե ինչ կատարվեց մեզ հետ, որովհետև երկու որդիներս էլ ամենաթեժ տեղում էին, բայց այն փոքրիկ հույսը, որ կար սրտիս մեջ, միշտ մտածում ենք, որ ամեն ինչ լավ է լինելու։ Հպարտանում ենք նաև, որ այդ հայրենիքի սուրբ գործին մեր որդիները մասնակցում են։ Այնուամենայնիվ, գիտակցելով, որ նրանք հայրենիքի պաշտպաններն են ու հանուն հայրենիքի են մարտնչել, ամուսինները կարողացել են հաղթահարել տագնապն ու լավատես լինել։ Շատ ուրախ եմ, շատ հպարտ եմ, որ որդիներս կատարեցին իրենց պարտքը, ողջ առողջ վերադարձան։ Ճիշտ է, այդ օրերին բոլորս էլ ծանր զգացողություններ, ծանր ժամանակներ ապրեցինք, բայց փառք Աստծո, որ ամեն ինչ հաղթահարվեց։ Շատ եմ ցավում նաև այն ծնողների համար, որ իրենց որդիները հետ չվերադարձան, բայց մենք այսօր, որ կանք, հանգիստ ապրում ենք, նրանց որդիների շնորհիվ է, նրանց կյանքի գնով է եղել դա։ Արամ Եղինյանն ասում է, տիրող իրավիճակի մասին հետևում էր համացանցից, ցավ ապրում յուրաքանչյուր զոհված զինվորի համար։ Ամեն դեպքում մեր ազգի պայքարող լինելը ներկա սերունդն էլ ապացուցեց, ուսամիայն հպարտանալու առիթ է։ Հպարտ եմ նաև նրանով, որ տարոնը մեզ տղաս Ներսոն Ստեփանյան շիքանշանով եկավ, վերադարձավ պաշտպանության նախարարության կողմից տրված, մինչև այդ դեպքերն էլ մասնակցում էր հայասպետին, պաշտպանության նախարարի կողմից էլ ժամացույցով պարգևատրվեց, փոքր տղաս եկավ, դեկտեմբերի կարծեմ ստացավ Քաջարի մարտիկ, ընդամենը 3 ամսվա ծառայող էլ չէր, երբ որ մոտեցել են և ասել ինքը վարորդ էր, որ պետք է զենք, զորք հասցվեր Թալիշ, բայց իրավունք չունեք դուք գնալու, քանի որ նորեկ եկած, մի քանի հոգու մեջ ինքը առաջիններից էր, որ շարքից դուրս եկել, ես պատրաստ եմ գալու։ Տարոն և Արգամ Եղինյանները նույն զորամասում են ծառայել։ Մեր նկարահանման ժամանակ Եղինյանների միայն ավագ որդին Տարոնն էր տանը, ասաց, միշտ էլ մտածել է, որ ավելի լավ կլինի ինքն ու եղբայրը տարբեր զորամասերում ծառայեն։ Սակայն կարծես հենց Աստծո կամոք էր, որ եղբայրս ինձ մոտ եկավ ծառայության, ասաց նա։ Մեր զինվորներն կմաղթեն նախ խաղաղ երկինք, թող ոչ մի անգամ այդ տենց դեպքեր չլինեն, գնան խաղաղությամբ ծառայեն, վերադառնան իրենց հայրական օջախները, իսկ եթե նման դեպքեր լինեն, պատվով կատարեն իրենց գործը, իսկ եթե պետք լինի, մենք էլի առաջիների շարքում ենք, էլի գնալու ենք մեր հայրենիքը պաշտպանել։ Ապրիլյան մարտերի մասնակիցները երկուսն էլ այժմ բարձրագույն կրթություն են ստանում։ Տարոնն ասաց, որ հայրենիքի համար միշտ էլ պատրաստ է մարտնչել։ Լուսինե Փարսադանյան, Տիգրան Մարգարյան, Լուրեր։